Ինչույն դուք դիտում եք առաջին լրատվականը, մենք աշխատում ենք ուղիղ եթերում, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, ձեզ ներկայացնելու եմ այս պահի կարևոր զարգացումները։ Եվ այսպես 3 ժամը 21-ից 23:30-ը Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանագոտու արևելյան հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ։ Պաշտպանության նախարարության փոխանցմամբ հայկական կողմը կորուստներ չունի։ Արցախի պաշտպանության նախարարությունն է հերքել ադրբեջանական հերթական ապատեղեկատվությունը։ Ադրբեջանից հայտնել էին, թե իբր պաշտպանության բանակի ստորաբաժանումները 3 ժամը 19:35-ից մինչև այսօր ժամը 8:10-ընկած ժամանակահատվածում կրակ են բացել Արցախի Շուշիի, Մարտունու և Ասկերանի շրջանների օկուպացված տարածքներում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ։ Ըստ Ռուսաստանի պաշտպանության նախարարության տեղեկագրի, Ղարաբաղում ռուս խաղաղապաններն իրենց վստահված գոտում հրադադարի ռեժիմի 3 խախտում են արձանագրել, ռուսական խաղաղապազորախմբի հրամանատարությունը հետաքննություն է անցկացնում ադրբեջանական կողմի հետ։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հաղորդագրություն է տարածել, որով Ռուսաստանից պահանջում է չգործածել Լեռնային Ղարաբաղ անվանումը։ Ադրբեջանի ռազմական գերատեսչությունը մասնավորապես նշել է, որ Ռուսաստանի պաշտպանության նախարարության պաշտոնական կայքում ադրբեջանական բնակավայրերի անունները դեռևս նշվում են հայկական տեղանուններով, ընդգծելով, անցանկալի է պարբերաբար հիշատակել Ղարաբաղի տնտեսական տարածաշրջանը որպես Լեռնային Ղարաբաղի տարածք։ Ադրբեջանը պետք է հիշի, որ 2 առաջ Իլհամ Ալիևը հրադադարի մասին Երակողմ համաձայնագիր է ստորագրել, որտեղ Լեռնային Ղարաբաղ անվանումը հիշատակվում է 5 անգամ։ Թվիթերյան իր էջում գրել է հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարուկյանը։ Նա հիշեցրել է, որ վերոհիշյալը օրինական հիմք է, որպեսզի Ռուսաստանը գործածի Լեռնային Ղարաբաղ անվանումը։ Հարավային Կովկասի և Վրաստանի ճգնաժամի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվոկ Լարը Թվիթերյան միկրոբլոգում անդրադարձել է վերջերս Ադրբեջան կատարած այցին և հայ-ադրբեջանական հարաբերության կարգավորման խնդիրներին։ Կարևոր պարտավորություն Ադրբեջանի նախագահի կողմից Եվրամիության ձևաչափին աջակցելու համար, շատ մարտահրավերներ դեռ մնում են։ Հայաստանին ու Ադրբեջանին անհրաժեշտ է զսպվածություն և ուժեղ քաղաքական կամք համապարփակ կարգավորման հասնելու և լարվածությունը թուլացնելու համար, գրել է Լարը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն ընդունել է Միացյալ Նահանգների Պետքարտուղարության Կովկասում բանակցությունների գծով գլխավոր խորհրդական դեսպան Ֆիլիպ Ռիքերին։ Հանդիպմանը մտքերի փոխանակությունը տեղի ունեցել Հայաստանի և Ադրբեջանի հարաբերությունների կարգավորման Վաշինգտոնում արտգործնախարարների մակարդակով բանակցությունների շուրջ։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը Հայաստանին օգնելու համալիր միջոցառումներ է առաջարկել, այդ թվում առաքելություն ուղարկել Ադրբեջանի հետ սահման իրավիճակը գնահատելու համար։ Այս մասին ասել է ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասը։ Իրավիճակը սովորական չէ, հատկապես որ Հայաստանի և Ադրբեջանի սահմանին գրեթե ամեն օր փոխհրաձգություններ են տեղի ունենում, ասել է Զասը, վստահեցնելով, թե ՀԱՊԿ-ը Հայաստանին առաջարկել է օգնության տարբեր միջոցներ, և քաղաքական դիվանագիտական և ռազմական, այդ թվում առաքելություն ուղարկել սահման։ Միակ բանը, որին հնարավոր չէր հասնել, ստեղծված իրավիճակի համախմբված գնահատականներ, նշել է նա։ Հայաստանի իր պաշտպանունակությունը բարձրացնելու համար կարող է օգտվել Հնդկաստանի արագ առաջընթացից, փոխարտգործնախարար Մնացական Սաֆարյանն է այս մասին ասել Հայաստան-Հնդկաստան հարաբերությունների հազարամյա նոր խթաններ խորագրով առաջին միջազգային գիտաժողովին։ Սաֆարյանը նշել է, որ վերջին ժամանակահատվածում ակտիվ աշխատանք է իրականացվել Հայաստանի և Հնդկաստանի միջև այնպիսի առանցքային ոլորտներում, ինչպիսիք են պաշտպանական ոլորտը և տարածաշրջանային անվտանգությունը, միջազգային տրանսպորտն ու հաղորդակցությունը։ Արցախի պետնախարար Ռուբեն Վարդանյանը սկանդալային և վտանգավոր հայտարարություն է արել ռուսական RTV հեռուստալիքին տված հարցազրույցում։ Հարցին, թե ինչու Արցախը ժամանակին չվերամիավորվեց Հայաստանի հետ, պետնախարարի պաշտոնում նշանակված Վարդանյանը հայտարարել է, թե արցախահայությունը պարզապես չէր համաձայնվի Հայաստանի սովորական մարզ լինել։ У Армении была возможность Арцах, ну, присоединить к себе де юре. Если да, ну, почему она этого не сделала? Ну, во-первых, еще раз, это сложный вопрос, потому что арцахцы, армяне, живущие в Арцахе, они достаточно самостоятельны были во многих своих вопросах, и в том числе самообороны, и экономически другой. Поэтому... Ну, то есть там референдум какой-то, если бы тогда провели? Ну, еще раз, это уже в прошлом, давайте я предлагаю про прошлое много не обсуждать, там было много чего, такого дуализма. Еще раз, у нас есть фундаментальная проблема между... право нации на самоопределение, территориальной целостностью и право нации на самоопределение и возможность создания собственного государства
условиях 21 века, или это один из тех вызовов, который, к сожалению, привел к большому количеству конфликтов. Просто так присоединиться и стать одной из губерний Армении невозможно. Никогда арцахцы не согласились бы, не стали бы частью просто Армении, как часть, там, еще там 3, 11 регионов, еще будет там 2-3 региона со стороны Арцах. Так невозможно было. Поэтому в этом смысле это сложная конструкция, требовавшая там достаточно серьезной проработки, в том числе с Арменией и Арцах, отношения должны быть правильно выстроены. Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեգամ Ստեփանյանն անուղակի պատասխանել է Ռուբեն Վարդանյանին։ Մայր հայրենիքին միանալու բաղձալի երազանքներ, որ 1988-ին Արցախի հայությանը տարավ հրապարակներ։ Միացան արդարացի պահանջը, թեև հրապարակայնորեն սկսեց արտահայտվել 88-ից սկսած, սակայն հստակ բարձրաձայնվել է Արցախի մտավորականության կողմից խորհրդային կենտրոնական իշխանություններին տարիներ շարունակ ուղարկված նամակներով։ Նշել է Ստեփանյանը եւ հավելել, թե 30-ամյա պայքարի ընթացքում բոլոր զոհաբերությունները եւ զրկանք ներնել այդ կարևոր նպատակի իրագործման համար են եղել եւ են։ Գեղարքունիքի մարզում շարունակվում է հրետակոծությունից վնասված բնակարանների վերականգնման գործընթացը կառավարության տված միջոցների օգնությամբ։ Մարզպետ Կարեն Սարգսյանը ՄԱԿ-ի փախստականների հարցերով Գերագույն հանզակատարի ներկայացուցիչի ժամանակավոր պաշտոնակատար Ալմազ Բուրտկովի հետ զրույցում նշել է, թե տեղահանված բնակչության ավելի քան 90%-ը վերադարձել է մշտական բնակության վայրեր։ Խոսքը 152 բնակարանների կամ շինությունների մասին է, որոնց սեփականատերերին տրվել են համապատասխան փոխհատուցումներ վնասները վերականգնելու համար։ Հայաստանի քրդական համայնքի ներկայացուցիչներն այսօր բողոքի ակցիա են կազմակերպել ՄԱԿ-ի գրասենյակի մոտ ընդդեմ Սիրիայում թուրքական ագրեսիայի այրել Թուրքիայի դրոշը։ Ազգային ժողովի պատգամավոր Կնյաս Հասանովը քուրդ ժողովրդի 4 մասերին կոչ է արել, որ միասնական դառնան եւ թուրքական ցեղասպանության դեմ նառնեն։ Մենք կոչ ենք անում նաեւ միջազգային հանրությանը ՄԱԿ-ի գրասենյակից աշխարհի առաջադեմ մարդկությանը, որ ձեռք մեկնեն ու բռնեն թուրքական իշխանության ցեղասպան ձեռքը, որ վճռագործություն է անում 40-ից 50 միլիոնանոց քուրդ ժողովրդի կատմամբ, ասել է պատգամավորը։ Կինը կալանավորվել է պետական դավաճանության մեջ մեղադրվող ամուսնուն աջակցելու համար։ Վերաքննիչ դատարանը բավարարել է դատախազի կողմից ներկայացված բողոքը եւ բեկանել Երևանի ընդհանուր իրավասության դատարանի որոշումը, անթույլատրելի ճանաչելով պետական դավաճանության նորանդակելու մեջ մեղադրվողին կալանքից գրավով ազատելը։ 2021 թվականին նա ամուսնու պահանջով ազգականների միջոցով ճշտել է Հայաստանի զինված ուժերի զորամասերից մեկի տեղակայման հասցեն եւ որոշակի գումարի դիմաց օտարերկրյա հետախուզության ներկայացուցիչներին հանձնելու նպատակ Պատակով հաղորդել ամուսնուն։ Վերջինս տեղեկությունները փոխանցել է օտարերկրյա հատուկ ծառայություններին։ Անցած շաբաթվա ընթացքում սահմանային 3 միջադեպ է գրանցվել Արցախի Մարտունու եւ Մարտակերտի շրջաններում։ Ոստիկանության փոխանցմամբ գյուղատնտեսական աշխատանքներ իրականացնելիս դաշտավայրերին հարակից ադրբեջանական մարտական դիրքերի ցրածքային տարբեր տեսակի զինատեսակներից կրակ է բացվել քաղաքացիական անձանց ուղղությամբ։ Կրակոցների պատճառով աշխատանքները դադարեցվել են։ Տեղեկությունները տրամադրվել են ռուսական խաղաղապահ զորակազմի պատասխանատուներին։ Պաշտպանության նախարարության Կամազի կողաշրջման հետևանքով վիրավորված 7 զինծառայողներից 5-ը դուրս են գրվել հոսպիտալից, այս մասին տեղեկացրել է նախարարության խոսնակ Արամ Թորոսյանը։ Մյուս 2 զինծառայողները ապաքինման փուլում են, նշել են նա։ Հիշեցնեմ, որ նոյեմբերի 16-ին Պաշտպանության նախարարության Կամազ Մագնիշի ավտոմեքենան կողաշրջվել էր Գեղարքունիքի մարզի Վարդենիս քաղաքի տարածքում։ Պատահարի հետևանքով զոհվել էր սպայական վերապատրաստման դասընթացի մասնակից 22-ամյա Գրիգոր Գրիգորյանը, վիրավորվել էր 7 զինծառայող։ Շիրակի մարզի Պեմզաշեն համայնքի 31-ամյա բնակչուհու եւ նրա 12-ամյա դստեր ու 8-ամյա որդու սպանությունների գործով մեղադրյալ Վրույր Բարսեղյանի նկատմամբ նշանակվել է դատահոգեբուժական փորձաքննություն։ Հայտնի չէ, թե երբ կլինի եզրակացությունը։ Նախիջևանի ֆինանսների նախարար Ռաֆայել Ալիևը ձերբակալվել է պետական անվտանգության ծառայության կողմից։ Նա մեղադրվում է պաշտոնական լիազորությունների չարաշահման ու տարբեր եղանակներով 144 միլիոն մանաթի պետական միջոցներ հափշտակելու մեջ։ Թուրքիայի փոխնախագահ Ֆուատ Օքթայը հավաքցություն է հայտնել Սիրիայի հյուսիսում Ճանկսուր գործողության ընթացքում 3 զինվորականի մահվան կապակցությամբ։ Ավելի վաղ Թուրքիայի պաշտպանության նախարարությունից հայտնել էին Սիրիայում այդ գործողության ընթացքում 1 զինվորականի զոհվելու եւս 3-ի վիրավորվելու մասին։
Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը հայտարարել է, որ մինչև 2023 թվականի ավարտը թուրքական Բայրակտար Քզմլեմա անոթաչու կործանիչի սերիական արտադրություն են մեկնարկելու։ Իրանի խորհրդարանը հաստատել է Շանհայի համագործակցության կազմակերպությանը մշտական ընդհամակցության մասին օրինագիծը։ Իրանը սեպտեմբերի 15-ին է ստորագրել սա Շանհայի համագործակցության կազմակերպությանն ընդհամակցելու պարտավորությունների հուշագիրը։ Մի քանի տեղեկություն միջազգային անցուդարձից, Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը ցավակցություններ է հայտնել Բելարուսի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավար Վլադիմիր Մակեի մահվան կապակցությամբ։ Բելարուսի արտգործնախարարը հանկարծամահ է եղել նախորեին 64 տարեկանում։ Ղազախստանի նախագահական արտահերթ ընտրություններում հաղթած Կասիմ Ժոմարտ Տոկաևը ստանձնել է պետության ղեկավարի պաշտոնը։ Տոկաևը ստացել է ընտրողների քվեների 81.31%-ը։ Չինաստանում նոր թափ են հավաքում կառավարության հակակովիդային միջոցառումների ակտիվացման դեմ բողոքի ակցիաները, ընդ որում ցուցարարները նաև քաղաքական հակակառավարական կարգախոսներ են հնչեցնում։ Հազարավոր ցուցարարներ դուրս են եկել Շանհայի փողոցներ, ցույցեր են անցկացրել նաև Պեկինի և Նանկինի համալսարաններում։ Շանհայում բողոքի ակցույցի ժամանակ մարդիկ բղավել են Սի Ցինպին հեռացիր, կոմունիստական կուսակցություն հեռացիր կարգախոսները։ Լեհաստանը հայտարարել է Բելարուսի հետ սահմանին էլեկտրոնային պատնեշի նոր հատվածի շահագործման մասին։ Նոր հատվածով էլեկտրոնային պատնեշի ընդհանուր երկարությունը հասել է 37 կիլոմետրի։ Այս արգելքը ներառում է գիշերային տեսողության, ջերմային պատկերման տեսախցիկներ։ Առնվազն 13 մարդ համարվում է անհետ կորած սողանքի հետևանքով, որը առաջացել է Իսկիա կղզում տեղի ունեցած ջրհեղեղի հետևանքով։ Նախորդին Իտալիայի իշխանությունները 4 շրջաններում եղանակային վտանգի նարնջագույն մակարդակ են հայտարարել հորդառատանձրևների և ամպրոպների պատճառով։ Եվ այսպես տեղեկություններ Ուկրաինական ճակատից։ Վատիկանը հայտարել է Ուկրաինական հակամարտության կարգավորման շուրջ բանակցությունների համար հարթակ տրամադրելու պատրաստակամության մասին։ Արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավար Արքեպիսկոպոս Գալահերն ասել է, որ Սուրբ Աթորը և Հռոմի Պապը միշտ պատրաստ են եղել օգնել կարգավորման հարցում։ Մեծ Բրիտանիայի վարչապետ Ռիշի Սունակը մտադիր է հայտարարել, որ 2023 թվականին Լոնդոնը կշարունակի ռազմական օգնություն տրամադրել Կիևին առնվազն նույն կամ հնարավոր է ավելի մեծ ծավալով, քան այժմ։ Ռոյթերսի փոխանցմամբ Սունակը մտադիր է մրցակցող տերությունների հետ մրցել ոչ թե գեղեցիկ խոսքերով, այլ ամուր պրագմատիզմով։
Британական հետախուզության վերջին զեկույցում ասվում է, որ ռուս զինվորականներն Ուկրաինայի դեմ օգտագործում են 5 թևավոր հրթիռներ, որոնք նախատեսված են միջուկային հարվածներ հասցնելու համար։ Զեկույցում նշվում է, որ միջուկային լիցքերը նախանվում են դրանցից և հրթիռներն արձակվում առանց մարտագլխիկի։ Կիևում գրեթե ամբողջությամբ վերականգնվել է էլեկտրաէներգիան, ջրամատակարարումը, ինչպես նաև կապը։ Մայրաքաղաքի տասնյակ հազարավոր բնակիչներ մնացել էին առանց էլեկտրականության ռուսական հարձակումներից հետո։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի տվյալներով էլ պատերազմի սկզբից ի վեր ուկրաինացիներին հաջողվել է վնասազերծել 87,900 ռուս զինվորի, ոչնչացվել է 2,909 տանկ, 5,864 զրահամեքենա, 1,898 հրետանային համակարգ, համազարկային կրակի 395, հակաօդային պաշտպանության 209 համակարգեր, 278 հինգնաթիռ և 261 ուղղաթիռ։ Դրա հոսից այս ժամի համար առանձնացրել էինք այսքանը։ Չմոռանաք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին և որվա կարևոր զարգացումներին ու հարցազրույցներին հետևել ուղիղ եթերում։ Մնացեք առաջին հետ։